Պատրաստ! Շատի! Համազարկով! Համազարկով! Կրակ! Կրակ! Հովհաննիսյան Ալբերտը նստում էր այստեղ, վերին աստիճանի համեստ, զուսպ, դաստիարակված տղա էր, այսպես էր նստում դասին, հենված, ասում էի Ալբերտ ջան, ուղիղ նստի, որ մեջքդ ուղիղ լինի, դու սիրուն տղա ես, մեջքդ ուղիղ լինի, ասում էր, մեկած սիրուն եմ, ոնց էլ նստեմ, սիրուն եմ բրիտե իվանունա։ Ուրեմն մի օր եկավ ու սենդվիչներ էր պատրաստել, սենց շատ լավ համով տեսքով, որ ինչա մենք երկուսով վեց սաղ կիսենք, չի գիտեմ, իրա նման սենց նրբանկատ, եմ որ ինքի իմ հուշերում սենց շատ ուրիշ է։ Տխուր երևի չեմ տեսել Ալբերտին, որ ասում, միշտ ընկերական շրջապատում հասնող ամենակարևորը։ Զանգեինք, ասենք, աբո, ինչ-որ մի բան ա պետք, ինչ-որ մի բան ա եղե, ինքը կհասներ ու կօգներ մեզ։ Բոլոր դրություններում Ալբերտը հաղթող էր։ Իրա համար պարտություն չկար։ Իրա համար անընդունելի էր ուղղակի պարտվելը։ Հաղթանակը ուղղակի իրա չգիտեմ երկրորդ անունն էր ու բոլորս էլ իրականում սպասում ենք, որ ինքը հաղթելու էր։ Իրա բառերը, որ ամենակարևորը մարդկության համար պատերազմ չլինի։ Եթե այն ժամանակ նկարը տարածվելու օրը մեր համար էր հերոս, հիմա Ալբերտը արդեն ամբողջ հայության համար, ամբողջ աշխարհի հայության համար հերոս է դարձել իր կերպարով։ Ռազմիդաշտում էլ ինքը ապացուցեց, որ պարտվել չկա։ Ալբերտը մեր դասարանի միասնական ուժն էր։ Հիմա Ալբերտը դարձել է հաղթանակած բանակի միասնական կերպարը։ Հաղթելու ենք ու հանուն Ալբերտի ու հանուն մեր բոլոր զոհված զինվորների, աղբերների համար հաստատ մենք հաղթելու ենք, որովհետև ուրիշ տարբերակ հաստատ չկա։